Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը պետք է լինի խաղաղության պայմանագրի շուրջ բանակցությունների հիմքում, Արարատ Միրզոյանի հանդիպումը Սերգեյ Լավրովի հետ։ Ադրբեջանը փորձում է նվազեցնել Ռուսաստանի դերակատարումը տարածաշրջանում, Ալիևի և Լավրովի վերջին հայտարարություններն ու հայկական կողմի դիրքորոշումը։ Արամ Աբրահամյանի զրույցը ադրբեջանագետ Տաթևիկ Հայրապետյանի հետ։ Դիտավորյալ հրկիզումներ Գեղարքունիքի Սոտք և Կուտ գյուղերի հարևանությամբ։ Ադրբեջանցիների հերթական սադրանքն ու մարդու իրավունքների պաշտպանի ներկայացրած անհերքելի փաստերը։ Վրաստանում վաղը կմեկնարկեն Լարսի նոր թունելի շինարարության աշխատանքները։ Երկու անգամ կկրճատվի ճանապարհը։ Մանրամասները կներկայացնի Արտյոմ Երկանյանը։ Միացյալ Նահանգները Աֆղանստանից դուրս է բերել իր ողջ զորակազմը։ ՄԱԿ-ն հերթական բանաձևն է ընդունել կոչանելով թալիբներին ապահովել Աֆղանստանը լքել ցանկացողների անվտանգությունը։ Կորոնավիրուսային հիվանդությամբ 524 և մահվան 17 նոր դեպք Հայաստանում։ Համավարակային իրավիճակը շարունակում է մնալ մտահոգիչ։ Հորիզոնը շարունակում է աշխատանքը բարև ձեզ։ Մոսկվայում հանդիպել են Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը և Ռուսաստանի նրա պաշտոնակից Սերգեյ Լավրովը։ Նրանք առանձնազրույց են ունեցել, որին հետևել են լայնված կազմով հանդիպումը։ Բանակցությունների գլխավոր օրակարգում եղել են Ղարաբաղյան կարգավորման ներկա իրավիճակին առնչվող հարցերը։ Նախարարները քննարկել են Հայաստանի, Ռուսաստանի, Ադրբեջանի ղեկավարների 2020 թվականի նոյեմբերի 9-ի և 2021 թվականի հունվարի 11-ի համաձայնությունների կատարման հետ կապված հարցերի ամբողջ շրջանակը, հումանիտար խնդիրները Ղարաբաղում և հարակից շրջաններում, իրավիճակը հայ-ադրբեջանական սահմանին և հարավային Կովկասում, տնտեսական ու տրանսպորտային կապերի ապաշրջափակման գործընթացը։ Հանդիպումից հետո երկու երկրների արտաքին գործերի նախարարները պատասխանել են լրագրողների հարցերին։ Заявление 9 ноября речь шла об освобождении военнопленных, которые находились в плену на тот Ноембери иннի հայտարարությամբ խոսքն այն ռազմագերիների ազատ արձակման մասին էր, որոնք այդ պահին են եղել։ Այժմ ադրբեջանցիները պահում են հայ զինծառայողների զգալի խմբի, որոնք այնտեղ են հայտնվել նոյեմբերի վերջին, հայտարարության ուժի մեջ մտնելուց հետո։ Այնուամենայնիվ Ռուսաստանի նախագահը բոլոր շփումներում ադրբեջանի կառավարության, նախագահ Ալիևի հետ եւ այլ մակարդակներում այդ ազդակն ուղարկում է։ Կոչ են կանում ադրբեջանական կողմին ազատ արձակել բոլորին առանց նախ պայմանների։ Դա նշանակալի միջոց կլիներ այն վստահության հաստատման համար, որի կարիքն այս պահին կա։ Դա կարևոր հումանիտար քայլ կլիներ։ Մենք շարունակելու ենք հանդես գալ այս դիրքից, սակայն վերջնական որոշումը մեզնից կախված չէ։ На месте азербайджанских властей я бы сейчас сконцентрировался на выполнении уже достигнутых. Ադրբեջանի իշխանությունների փոխարեն ես կկենտրոնանայի 2020 թվականի նոյեմբերի 9-ի և 2021 թվականի հունվարի 11-ի երակոմ հայտարարություններով արդեն իսկ ձեռբերված պայմանավորվածությունների կատարման վրա։ Այս պահին խաղաղության պայմանագրի շուրջ որևէ բանակցություններ չեն վարվում։ Եթե Հայաստանն ու Ադրբեջանը որևէ պահի բանակցություններ սկսեն խաղաղության պայմանագրի շուրջ, ապա այդ բանակցությունների օրակարգում անպայման պետք է լինի Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը, ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների կողմից ֆիքսված սկզբունքների հիման վրա։ Արարատ Միրզոյանը հանդիպում է ունեցել նաև հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասի հետ։ Արարատ Միրզոյանը և Ստանիսլավ Զասը մանրամասն քննարկել են տարածաշրջանային և միջազգային մակարդակներում տեղի ունեցող փոփոխությունների դինամիկան, որոնք անմիջական ազդեցություն են ունենում ՀԱՊԿ անդամ երկրների կենսական շահերի վրա։ Զրուցակիցները անդրադարձ են կատարել Հայաստանի ինքնիշխան տարածք ադրբեջանական զինված ուժերի ներթափանցման հետևանքով ստեղծված իրադրությանը։ Երկուս տեղ շեշտվել է իրավիճակի շուտափույթ հանգուցալուց և դեեսկալացիայի անհրաժեշտությունը։ Արարատ Միրզոյանը ընդգծել է, որ ՀԱՊԿ-ում Հայաստանի գալիք նախագահությունը ակտիվ ջանքեր է գործադրելու ուղղված կազմակերպության ներուժի զարգացմանը և ամրապնդմանը։ Ստանիսլավ Զասը վստահեցրել է, որ ՀԱՊԿ քարտուղարությունը կներդնի բոլոր անհրաժեշտ ջանքերը ՀԱՊԿ-ում Հայաստանի Հանրապետության նախագահության առաջնահերթությունների առաջմղման համար։ Ինչպեսին է Ալիևի կեցվածքը այսօր, որն է նրա ուղերձը և ինչ հավակնություններ ունի նա հեռանկարի տաղավարում այս և Հայաստանին ու Արցախին վերաբերող այլ հարցերի շուրջ, Արամ Աբրահամյանը զրուցել է ադրբեջանագետ Տաթևիկ Հայրապետյանի հետ։ Դիտեք նրան զրույցից մի հատված, իսկ ամբողջական Շանթնյուս կետայում կայքում։ Անցած պատերազմում Ադրբեջանը զգալի հաջողություններ էր հասել իր տեսանկյունից իհարկե և կարողացել էր օկուպացնել Արցախի հանրապետության մոտ 70%-ը։ Ինչպիսին է Ալիևի կեցվածքը այս հետ պատերազմյան շրջանում, կարող եք ընդհանուր բնութագիր տալ։
Alev անձնականացնում է հաղթանակը, եթե մի նախադասությամբ ձևակերպեմ, տեսեք, ընդհանուր առմամբ ոչ մի նոր կերպարներ չեն հայտնվում ասպարեզում, հաղթանակի ամբողջական կրողը անձամբ ինքը Իլհամ Ալիևն է եւ իր ընտանիքը։ Ավելին ասեմ, մի հետաքրքիր գծ եւս նա փորձում է դեռևս անուղակի, բայց ակնարկել, որ ինքը առավել առաջ է անցել իր իսկ հորից, այսինքն նախապատրաստում է հենք Ադրբեջանում, որ վաղը մյուսօր իր հոր փոխարեն լինելու է հենց Իլհամ Ալիևի անձի պաշտանմունքը, որպես իրենց բնութագրման բաղձալի հաղթանակ բերած ղեկավար։ Եվ այս կոնտեքստում առավել շեշտադրումներով կարևորվում է Թուրքիայի խաղացած դերը։ Եթե նախկինում Ադրբեջանը խոսում էր բարոյական քաղաքական աջակցության մասին, ընդհանրապես հաշված օրեր առաջ Ադրբեջանում պարգևատրվեցին թուրք օդաչուներ, որոնք F-16 կործանիչներն էին վարել, այսինքն ադրբեջանական կողմը ակնհայտ ձևով գերախտիկն է հայտնում Թուրքիային իր խաղացած դերի համար։ Ալիևը բավարարված չէ եւ հաղթանակի առումով նկատի ունեմ Արցախում այժմ ռուս խաղապահներ են եւ շարունակապար նշում է, որ այդ խաղապահները ժամանակավոր են եւ ինչ որ պահի պետք է դուրս գան։ Տարբեր պատճառներ է բերում, որ կարգավիճակի առջ չի կարող երբևիցե քննարկվել, այնտեղ շատ փոքր թվականակով հայեր են բնակվում եւ դա երբեւե քննարկման առարկա չէ, այսպես մանյովրում է իր խոսքում եւ միևնույն ժամանակ իհարկե նոր հավակնություններ են ներկայացնում, այս անգամ Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված սահմանների, մասնավորապես հայտնի պայմանական միջանցկասվածը եւ դրա վերաբերյալ իր հավակնությունները։ Բայց այդ բոլորը անելով նա բնականաբար Շուշիում եւ Քարվաճարում ելույթներով վիրավորում է մեզ, բայց ես զգում եմ, որ այդ կարողությունը ուղղված է նաև ներքին լսարանին, այդպես է։ Ես կարծում եմ կադրա ներքին լսարանի մասը, տեսեք, վերջերս հայտարարություն արեց, որ եթե իրենք զենքի ուժով գնային, ավելի շատ կորուստներ կտային Լաչինի համար պայքարի եւ նման այլ քայլեր է անում, կա այդ հարցը կարկախված ներսում, եթե մենք հակամարտությունը լուծել ենք, ինչ գործ ունի այնտեղ ռուսական բանակը, ինչի են հենց վերջերս ռուսները Լաչինի միջանցքում հակաօթային պաշտպանության ինչ-որ զորավարժություններ են անում պայմանական հակառակորդի դեմ, այսինքն գործողություններ կատարվում են, դրանք երբեմն խորքային են, ոչ ակնառու են, բայց նաև որոշակի լարվածություն առկա է ռուս-ադրբեջանական հարաբերություններում եւ իմ դիտարկմամբ դա տարածաշրջանում ռուսների գործոնի դերի ուժեղացմամբ է պայմանավորված։ Իհարկե իդեալական կլիներ Ալիևի համար, որ այնտեղ չլիներ ռուսական կոնտինգենտ կամ լիներ պայմանավորվածություն, որ պայմանական ասած արդեն 4 տարուց ռուսական զորքը դուրս է գալու եւ իրենք կարողանալու են իրենց համար խնդիրը լուծել, իսկ խնդիրը լուծել կամ հայերին այնտեղ բնաջնջելն է կամ այնպես անել, որ նրանք ուղակի լքեն իրենց բնակության վայրերը, սա է։ Իսկ այդ հարցի առումով չկա, Բաքուն չունի լուծում եւ հասկանում է, որ չի կարող ունենալ, որտեղ միջազգային որոշակի կոնսենսուս կա, որ այդտեղ ռուսական զորքը մնալու է որպես Արցախահայության ֆիզիկական պաշտպան եւ նաեւ կարգավիճակի հարցը մնում է դեռևս օդում կախված։ Երկու օրով փակելով Գորիս Կապան ճանապարհը, որտեղ կան ռուս խաղապահներ ընդհանրապես շրջակայքում, հա, արդյոք Ադրբեջանը ինչ որ բան չի ուզում հասկացնել Ռուսաստանին, կոնկրետ ինչ։ Ես կարծում եմ Ադրբեջանը փորձում է այն խաղը խաղալ, որ ինքն է որոշում, ինքը որ պահին կփակի այդ սահմանը, ինչ դժվարություններ կհարուցի, եւ փորձում է մի կողմից ապա լեգիտիմացնել ռուսական արկայությունը տարածաշրջանում, կլինի դա Արցախում խաղապահների տեսքով կամ սահմանապահների տեսքով այդ խնդրահարույց սահմաններում, որոնք իրենք ստեղծել են այդ երանգն են հաղորդել դրան, եւ իհարկե այստեղ նաեւ Իրանի գործոնը կա, տեսակ Իրանից էլ հայտարարությունը չուշացավ, եւ ըստ էության այստեղ արդեն ռեգիոնալ Իրանին է ուղղված։ Այո, իմ կարծիքով այո, այսինքն ռեգիոնալ որոշակի լարվածություն մտցնելով փորձում է դառնալ թելադրող, միևնույն ժամանակ կարծում եմ երագնահատելով իր դերը։ Էրդողանը եւ Ալիևը ասում են, այո, մենք ենք կողմ խաղաղության, բայց այն դեպքում, եթե Հայաստանը ճանաչի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, այսինքն Արցախը Ադրբեջանի մաս, արդյոք Հայաստանը պետք է համաձայնի այդ պայմանին ըստ ձեզ որպես փորձագետի։ Միանշանակ ոչ, ինչպես կարող է Հայաստանը համաձայնել եւ երկարաժամկետ առումով, այսինքն ստրատեգիական առումով Արցախը իր կարևոր դերը ունի եւ հենց այսօր Սյունիքում ստեղծված իրավիճակը դրա վառապացույցն է, բացի այդ անհսկայական զողողությունը, որ մենք տվել ենք որպես ժողովուրդ, որպեսզի պահպանենք հայությունը Արցախում, բնականաբար նման քայլի գնալու որևէ հնարավորություն չեն տալիս, եւ այդ հարցին նաեւ այսօր Հայաստանի Հանրապետության
Պետության արտգործնախարար պարոն Միրզոյանը անդրադարձավ, նշելով, որ եթե երբևիցե քննարկվի հնարավոր խաղաղության պայմանագիր, ապա դրա մեջ պետք է լինի Արցախի կարգավիճակի հստակ սահմանումը։ Այդ հանդիպման մեջ մի մտահոգիչ տար կար, երբ որ խոսում էր ռազմագերիների մասին, Լավրովը ասաց, որ խոսքը այնուամենայնիվ այն ռազմագերիների մասին է, որոնք գերի են ընկել մինչև նոյեմբերի 9-ը։ Ես ամենայն հարգանքով իհարկե Լավրովի նկատմամբ այստեղ տրամաբանություն չեմ տեսնում, որովհետև հայտարարության մեջ այդպիսի բան գրած չէր։ Իրավացի եք, իմ դիտարկմամբ այստեղ Լավրովը նաև փորձում է փրկել սեփական հեղինակությունը, ինչու, որտեղ ռուսական կողմը այս պայմանավորվածության իրագործման գլխավոր երաշխավորն է, եւ այդ պայմանավորվածության կետերից մեկը, որը հրատապ լուծում էր պահանջում, չի լուծվում, արդեն բռանում է շուտով պատերազմի մի տարին։ Բնականաբար այստեղ ռուսական կողմը խնդիր ունի, որովհետև եւ պետք է ինչ-որ ձևաչափ գտնի դա արդարացնելու համար, որ չի կարողանում կամ պատշաճ ճնշում գործադրել Բաքվի վրա, կամ կորցրել համապատասխան լծակները, որտեղ ես չեմ կարծում, որ ռուսական կողմը պետք է շահագրգռված լինի կամ չցանկանա, որ հայ ռազմագերիները օրը առաջ ազատ արձակվեն, հասկանալով, թե որքանով դա կնպաստի լարված մթնոլորտի թոթափմանը։ Եվ ես կարծում եմ, այդ նպատակին էր ծառայում այդ արտահայտությունը, և հետո իհարկե շեշտեց, որ անկախ դրանից պետք է օր առաջ քայլեր ձեռնարկվեն, և դա կարևոր քայլ է հումանիտար խնդիրների լուծման առումով, բայց կարծում եմ, Բաքուն չափազանց ապակառուցողական է այս հարցում, և ինչպես ժամանակին Էրդողանի կիններ Ալիևին խորհուրդ տալի, որ ասում էր մաս-մաս քիչ-քիչ հանձնիր գերիներին, հենց այդ տրամաբանությամբ էլ Ալիևը առաջնորդվում է։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը վերահաստատում է իր հայտարարությունը, որ ադրբեջանական զինծառայողները Գեղարքունիքի Սոտք և Կուտ գյուղերի հարևանությամբ իրենց վրանների մոտից դիտավորյալ հրդեհներ են գցում։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը 3 պաշտոնական հայտարարություն է տարածել, հերքելով հրապարակված անհերքելի փաստերը։ Արման Թաթոյանը տեղեկացնում է, որ հրապարակված բոլոր փաստերը մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմ են փոխանցվել գյուղերի բնակիչների կողմից, և դրանք մի քանի աղբյուրներից ստուգված ապացույցներ են։ Ավելին, ադրբեջանական պաշտպանության նախարարության հերքումից հետո պաշտպանի գրասենյակը լրացուցիչ տեսանյութ ապացույց է հրապարակել, որը արված է 2 օր առաջ Կուտ գյուղից։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը նպատակ ունի կոծկելու իրենց հանցավոր արարքները Հայաստանի Հանրապետության քաղաքացիական բնակչության նկատմամբ, այն էլ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում։ Իսկ նրանց զինված ուժերը պետք է բացառեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների իրավունքների խախտումները, ընդգծել է պաշտպանը, միաժամանակ տեղեկացնելով, որ արձանագրված փաստերը ուղարկվում են միջազգային կազմակերպություններին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղերձ է եղել Ղրղստանի Հանրապետության նախագահ Սադիր Ժապարովին անկախության օրվա կապակցությամբ։ Համոզված եմ, որ մեր երկրների ժողովուրդների միջև առկա փոխադարձ հարգանքի և բարեկամության լավ ավանդույթները կշարունակեն ամուր հիմք հանդիսանալ Հայաստանի և Ղրղստանի միջև բազմակողմանի փոխշահավետ համագործակցության համար, ասված է ուղերձում։ Այլ թեմաներ դադարից հետո։ Շարունակում ենք թողարկումը։ Մի քանի օրից Վրաստանում մեկնարկելու է Հայաստանը Ռուսաստանին կապող միակ մայրուղու նոր հատվածի կառուցումը։ Այդ նախագծի շնորհիվ դեպի Վերին Լարսի անցակետ տանող ճանապարհը զգալիորեն կկրճատվի։ Թեմային հետևել է Արտյոմ Երկանյանը։ Արտյոմ, նախ հենց ինչ է արվելու։ Դեռևս Գառնանը Վրաստանի իշխանությունները հայտարարել էին, որ սեպտեմբերի սկզբին մեկնարկելու են Ստեփան Սմինդա Լարս ճանապարհի այդ խաչարկրած Լեռնանցքի հատվածում մասշտաբային շինարարական աշխատանքներ։ Մի քանի օր առաջ հայտնի դարձավ, որ իսկապես տեխնիկան պատրաստ է, այն փորձարկված է, և հավանաբար արդեն գալիք շաբաթ շինարարական աշխատանքները կսկսվեն։ Խոսքը բավական մեծ թունելի կառուցման մասին է։ Այն 9 կիլոմետր երկարություն կունենա և 15 մետր լայնություն, և այն շրջանցելու է մի ոլորաններով լի մի վտանգավոր հատված, որը ձմռանը ձնահոսքերի հետևանքով շատ հաճախ փակում է և հնարավոր չի դարձնում Վերին Լարսի անցակետի շահագործումը։ Արդյունքում ճանապարհը ոչ միայն անվտանգ կդառնա, այլ և հնարավոր կլինի շուրջ տարի օգտագործել Վերին Լարսի անցակետը, այլ նաև զգալիորեն կարագացնի բեռնափոխադրումները։ Թբիլիսիից մինչև Վերին Լարս բեռնատար ավտոմեքենան 2 անգամ ավելի արագ կհասնի, քան հիմա է հասնում։
Այդ ամենից իհարկե նույնիսկ գուցե Վրաստանից ավելի շատ կշահի Հայաստանը, քանի որ դա Հայաստան Ռուսաստանի հետ կապող միակ մայրուղին է եւ Հայաստանի եւ Ռուսաստանի միջև բեռնափոխադրումները ապրանքաշրջանառությունը կամ ավելի մեծ է քան Վրաստանի եւ Ռուսաստանի միջև։ Եվ այդ ճանապարհը ոչ միայն կարագացնի բեռների առաքումը Ռուսաստան եւ հակառակը, այլ նաեւ որոշչապով կնվազեցնի ապրանքաշրջանառության այս բեռնափոխադրումների ինքնարժեքը։ Եվ այս նախագիծը հետագայում կդառնա մասը էլ ավելի մասշտաբային տրանսպորտային նախագծի, որի իրագործումը առայժմ հետաձգվում է։ Խոսքը Կվաշետի Քոբի ավտոճանապարհի կառուցման մասին է, որը պետք է շրջանցի այդ ճանապարհի ամենավտանգավոր Քոբի Գուդաուրի հատվածը, որը նույնպես շատ հաճախ ձմռանը փակվում է եղանակային պայմանների հետևանքով։ 23 կիլոմետր երկարությամբ այդ ճանապարհին վրա նախատեսվում է կառուցել 6 կամուրջ և 5 թունել։ Արդյոմ հիմա երթևեկություն կա այնտեղ, շինարական աշխատանքները արդյոք չեն խանգարի դրան։ Բարեբախտաբար ոչ, ամեն ինչ մտածված է այնպես, որ չխանգարի այժմ, ուրեմն բեռնափոխադրումներին, մեքենաները կանոնավոր կերպով, այսինքն շարունակեն գործել այդ ճանապարհով տեղաշարժվել, քանի որ այդ նոր կառուցվող թունելը գործող ճանապարհը շրջանցող հատվածի վրա է։ Ենթադրվում է, որ ողջ աշխատանքները հնարավոր կլինի ավարտին հասնել միայն 5 տարի հետո, բայց ճանապարհի որոշ հատվածներ արդեն հնարավոր կլինի շահագործել մոտակա այդ 1-2 տարվա ընթացքում։ Հիմա երբ այս ամենը դիտարկում ենք, մի տեսակ տպավորություն է, որ այն ոչ միայն տնտեսական նշանակություն է ունենալու, այլև աշխարհաքաղաքական։ Դե գլոբալ տնտեսական շահ հետապնդող ցանկացած նախագիծ ի վերջո աշխարհաքաղաքական նաև նպատակ է հետապնդում և դեր է կատարում։ Այդ իմաստով պետք է նկատենք, որ Իրանում նույնպես կշահեն այս նախագծի իրականացումից, քանի որ այդ հատվածը հյուսիս հարավ այդ միջանցքի մասն է կազմում, որից օգտվում է նաև Իրանը։ Եվ երբ այդ ճանապարհը իրեն արդարացնի տնտեսական տեսակետից, կարծում եմ Իրանում էլ ավելի բարձր կգնահատեն հյուսիս հարավ այդ միջանցքի նշանակությունը, ինչը կստիպի Իրանի իշխանություններին ավելի հետևողական լինել, որպեսզի պաշտպանված լինի Սյունիքով անցնող ճանապարհը։ Այդ իմաստով քաղաքական ենթատեքստը այս ամենի նաև դա կարող է լինել։ Բացի այդ, հայտնի է, որ Հնդկաստանը վաղուց արդեն հետաքրքրվում է առայժմ հեռվից դիտարկելով այդ միջանցքի հեռանկարներով, և նույնպես դա կնպաստի Հնդկաստանի ուշադրության այդ սևեռմանը, այդ իմաստով։ Այժմ այսինքն կարող են լինել վերին լարցի անցակետին այլընտրանքային ճանապարհներ եւս, բայց դրանք ակտուալ չեն քաղաքական ենթատեքստերը նկատի ունենալով եւ Վրաստանի եւ Ռուսաստանի միջև առկա լարվածությունը նկատի ունենալով, եւ քանի դա առայժմ դա այդպես է, վերին լարցի ճանապարհը առայժմ միակն է, որը կարող է մոտակա տարիների ընթացքում Ռուսաստանը Հայաստանի հետ կապել։ Շնորհակալություն, Արտյոմ։ Միացյալ Նահանգները Աֆղանստանից դուրս է բերել իր ողջ զորակազմը, այսպիսով վերջ դնելով երկրի ամենաերկար պատերազմին։ Վերջին ինքնաթիռի հեռանալուց հետո Թալիբան արմատական շարժումն էլ հայտարարել է իր հաղթանակի մասին։ Մակնել Բանաձև է ընդունել, կոչ անելով Թալիբներին ապահովել Աֆղանստանը լքել ցանկացողների անվտանգությունը։ Այս լուսանկարում գեներալ մայոր Քրիս Դոնահյուն է, վերջին ամերիկացի սպան, որը լքում է Աֆղանստանը։ 20-ամյա ներկայությունից հետո Միացյալ Նահանգները դուրս է բերել իր զորքերը Աֆղանստանից և ավարտել իր ռազմական առաքելությունը, որը սկսվել էր 2001 թվականի սեպտեմբերի 11-ին Նյու Յորքում տեղի ունեցած ահաբեկչական հարձակումներից կարճ ժամանակ անց։ Այս մասին հայտնել է ԱՄՆ զինված ուժերի կենտրոնական հրամանատարության ղեկավար գեներալ Քենեթ Մաքենզին։ Այսօր այստեղ եմ հայտարարելու Աֆղանստանից մեր զորքերի դուրս բերման և Միացյալ Նահանգների երրորդ երկրների քաղաքացիների և խոցելի աֆղաններին տարանելու ռազմական առաքելության ավարտի մասին։ Վերջին ինքնաթիռն արդեն հեռացել է Աֆղանստանից։ Այս քայլով Միացյալ Նահանգները վերջ է դրել իր ամենաերկար պատերազմին ու փակել երկրի ռազմական պատմության ընթացքում ահռելի կորուստներ արձանագրած փուլը։ Սկսվել է Աֆղանստանի հետ ամերիկյան փոխգործակցության նոր փուլը, այժմ մենք կգնանք դիվանագիտական ճանապարհով, ռազմական առաքելությունն ավարտված է, սկսվել է նորը, դիվանագիտականը։ Ամերիկյան զորքերի հեռանալուց հետո Թալիբներն իրենց վերահսկողությունն են հաստատել Կաբուլի օդանավակայանում։ Նրանք նշել են, որ Աֆղանստանը վերջապես դարձել է իսկապես անկախ։
Իրենց հաղթանակը թալիբները նշել են կրակոցներով և հրավառություններով, իսկ շարժման առաջնորդները անցել են Քաբուլի օդանավակայանի թռիչք խուղով։ Չնայած թալիբների այն հայտարարությունների, որ Աֆղանստանը այժմ լիովին իրենց վերահսկողության տակ է, երկրում դեռ կա մինահանգ, որը չի հանձնվում։ Այն փանջերն է, որի համար թալիբան շարժման գրոհայինները դեռ շարունակում են պայքարը։ Նախորդին թալիբները հարձակում էին գործել նահանգի դիմակայության առաջնորդ Ահմադ Մասուդի բանակի վրա։ Հարձակումը հետ է մղվել։ Ըստ աֆղանական լրատվամիջոցների, թալիբների շրջանում կա 97 զոհ և 134 վիրավոր։ Վիրավորներ կան նաև փանջերի պաշտպանների շրջանում։ Միևնույն ժամանակ հաղորդվում է, որ Աֆղանստանի դիմադրության ճակատի առաջնորդ Ահմադ Մասուդը պատրաստ է հեռանալ քաղաքականությունից, եթե թալիբները ստեղծեն ազգային համաձայնության կառավարություն և ապահովեն քաղաքացիական իրավունքների պահպանումը։ Ի դեպ, ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդն էլ ընդունել է բանաձև, որով կոչ է անում թալիբներին ապահովել աֆղանների և օտարերկրացիների անվտանգությունը, ովքեր ցանկանում են լքել Աֆղանստանը։ Բանաձևում սակայն տեղ չի գտել Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի առաջարկը, որով Քաբուլի օդանավակայանի տարածքը հռչակվելու էր անվտանգության գոտի։ Այն պետք է օգների իրականացնել անվտանգ տարհանում։ Միացյալ Նահանգների, Մեծ Բրիտանիայի և Ֆրանսիայի առաջարկած համատեղ բանաձևը ընդունվել է ձայների 13 կողմ 2 ձեռնպահ հարաբերակցությամբ։ Չեզոքություն են պահպանել Ռուսաստանը և Չինաստանը։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևը նաև կոչ է անում թալիբներին ապահովել մարդու իրավունքների, այդ թվում կանանց ու փոքրամասնությունների պաշտպանությունն ու քաղաքացիների հասանելիությունը միջազգային մարդասիրական օգնությանը։ Անահիտ Հակոբյան, Հորիզոն։ Աշխարհում այս պահին կա COVID-19-ի ավելի քան 18.594.000 ակրիվ վարակագիր։ Մինչ օրս արձանագրվել է կորոնավիրուսի 217.000.000 դեպք։ Վիրուսից մահվան դեպքերը գերազանցել են 4.524.000-ը։ Վարակը հաղթահարել է 194.000.000 մարդ։ COVID-19-ի տարածմանը զուգահեռ բազմաթիվ երկրներ փորձում են վերապատվաստել բնակչությանը։ Այսպես Իտալիայում համապատասխան արշավը կսկսվի հոկտեմբերին, նման քայլի վրա են աշխատում նաև լատինական Ամերիկայի մի քանի երկրներ։ Թուրքիայի նախագահն էլ հայտարարել է, որ չպատվաստված մարդիկ ստիպված կլինեն կորոնավիրուսային թեստեր հանձնել կինոթատրոններ, ռեստորաններ և այլ հասարակական վայրեր այցելելու համար։ PCR թեստի բացասական արդյունքի առկայությունը կդառնա նաև պարտադիր ավիափոխադրումների և հասարակական տրանսպորտով երկարաժամկետ ճանապարհորդությունների համար։ Հայաստանում 3 հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 524 նոր դեպք, ինչը կազմել է թեստավորվածների 9.3%-ը։ Գրանցվել է 17 մահվան դեպք, որից 3 այլ հիվանդության պատճառով։ Հաստատի հիվանդների թիվը այսօրվա դրությամբ 9110 է։ Ազգային ժողովի ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովը այսօր նախագահի տեղակալ է ընտրել։ Հիշեցնենք, որ այս հանձնաժողովը նախագահում է քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամ Գևորգ Պապոյանը։ Իսկ նախագահի տեղակալի պաշտոնում տեխնազու առաջադրելու իրավունքը Զդոնթի Բանաձևի պատկանում է Հայաստան խմբակցությանը, որն էլ առաջադրել է Արթուր Խաչատրյանի տեխնատությունը։ Քվեարկության արդյունքում Արթուր Խաչատրյանը ընտրվել է ազգային ժողովի ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալ։ Այսօր քննարկվել է նաև ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալի ընտրության մասին հարցը։ Նախագահի տեղակալի պաշտոնի համար տեխնացու առաջադրելու իրավունքը դարձյալ Հայաստան խմբակցությանն է։ Քննարկման արդյունքում ընդդիմադիր քաղաքական ուժի տեխնացուն չի ընտրվել տվյալ հանձնաժողովի նախագահի տեղակալ Դոնթի Բանաձևի համաձայն ընդդիմադիր խմբակցությանը տրվել է հնգորյա ժամկետ նոր տեխնացու առաջադրելու համար։ Ընդհանուր իրավասության դատարանում Աննա Դանիբեկյանի նախագահությամբ շարունակվել է Ռոբերտ Քոչարյանի և Արմեն Գևորգյանի դեմ հարուցված քրեական գործի քննությունը առանձնապես խոշոր չափի կաշառք ստանալու մեղադրանքներով։ Սակայն դատական նիստը, որը սկսվել էր էլեկտրամատակարարման բացակայության պայմաններում, հետաձգվել է։ Դատավորը որոշել է, որ այդ պայմաններում թղթային տարբերակով արձանագրումը չի ապահովի պատշաճ հրապարակայնություն։ Նիստը հետաձգվել է մինչև սեպտեմբերի 7-ը։ Կառավարությունից հայտնում են, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը օգոստոսի 31-ից սեպտեմբերի 3-ը կգտնվի Կարճատև արձակուրդում, որը կանցկացնի Հայաստանի Հանրապետությունում։ Արձակուրդում գտնվելու ընթացքում վարչապետ Փաշինյանին կփոխարինի փոխվարչապետ Սուրեն Պապիկյանը։ Այժմ այսքանը, կհանդիպենք ժամը 22-ին։
Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։